հարգելի հերոստադիտողներ 168-ը շարունակում է աշխատանքը եթերում ռևիյոնը մեր տղավարում այսօր հյուրընկալել եմ ազգային օրակարգ սակցիան գործադիր քարտուղար արագասպարյանին շնորհակալ եմ պարոն գասպարյան Ես ցանկանում եմ հանելու համար։ Պարոն Գասպարյան, եկեք հարցազրույցը սկսենք տարածաշրջանում կատարվողից եւ նաեւ վերլուծենք դրանց անդրադարձները, մասնավորապես Արցախի հիննահարցի վրա։ Տեսեք, վերջին օրերին բাবականին ակտիվ են Ռուսաստանի եւ Ադրբեջանի բարձրաստիճան պաշտոնյաների միջև շփումները, նորանշանակ Ադրբեջանի նախարարը արդեն երկրորդ անգամ է կատարել Ռուսաստան, այնուհետեւ մենք տեսանք Ռուսաստան մեր պաշտպանության նախարարի մեկնելը, այտո տեսանք հաստանի պաշտպանության նախարարին ադրբեջանում այսպես փոխադարձ այցեր են ինչիք կարծում հնարավոր է այս փոխադարձ այցերը կապ ունեն տաուշյան դեպքերից հետո արցախյան հարցի բանակցային փուլը նոր մեկնարկի դնելու հետ գիտեք process-ը շատ արագին ընթանում մեջ շուրջ եւ բնականաբար ռուսաստանը փորձում է ինչ որ ձեւով ուղումներ մցնել քաղաքականության մեջ կամ ակտիվացնել իր քաղաքականությունը որովհետեւ Դավշան դարձնելու ժամանակ թուրքական դիվանագիտությունը, թուրքական ռազմական գերատեսչությունը ղեկավարությունը բավականին ակտիվ էին։ Եվ ակտիվ էին իրենց ռետորաբանությամբ, ագրեսիվ ռետորաբանությամբ եւ ակտիվ էին իրենց ավելից չեն թագցնում իրենց նկարտումները հարավային Կովկասում, իրենց ազդեցությունն ավելացնելու։ Իսկ թուրքիան փորձում էր տարածաշրջանում կամ հարավային Կովկասում դառնալ ամենակարևոր խաղացողներից մեկը։ ըհը։ Եվ կարծում եմ, այս թուրքական կողմի ազդանշանները, թուրքական կողմի այս ցանկությունները եւ աշխարհական այս ծրագրերը չեն կարող չհանգստացնել Ռուսաստանին։ Հիմա <QŪ> Ռուսաստանը <QŪ> ինչ որ ձեւով փորձում է։ իրակտիվությամբ Ադրբեջանի պաշտոնյաների հետ հանդիպումներով։ Ադրբեջանի պաշտոնյաների հետ Հայաստանի պաշտպանության նախարարությունները, Հայաստանի <-itto>. <Իտրբերբերբերբերբ> հետ <abre> կաշխատեն։ Շատ բան կախված է նաև Հայաստանից, բայց հիմնականում այստեղ գիտեք, ինչի է Ադրբեջանը։ Ադրբեջանը այն պատճառով որովհետեւ Ադրբեջանում կարծես թե սկսել է բալանսը փոխվել։ Եթե Ադրբեջանը առաջ բալանսավորում է Թուրքիայի Ռուսաստանի, Մասամբիրիանի միջև, հիմա Ադրբեջանն կարծես թե ծրոթ թուրքական ուժերը գնալով դառնում են ավելի ակտիվ։ Ուհ։ Եվ սա չի կարող Ռուսաստանի չանհանգստացնել տեսնում եք, այսպես ասենք, դաշտ բանակցային նոր ռաունդի մենք գիտենք, որ սեպտեմբերին Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումը արդեն իսկ նախատեսված է։ Բանակցային նոր ռաունդի ես չգիտեմ ինչ ասել, բայց ես մեր դիվանագիտությունը պետք է նոր օրակարգ առաջ քաշի, բանակցային գործընթացում եւ պետք է բանակցային գործընթացի օրակարգը հաշվի առնեն օրինակ բարտերياز մի իրողությունները 94 թվականի մեր հաղթանակը տաուշյան իրադարձությունները mm -hmm. հասկանում եք men հիմա բանակցումը կապիտուլացիայի շուրջ այն փաստաթուղթը որ դրված է այսպես կոչված լավրովյան պլան կնիկամ մադրիդյան սկզբունքներ սրանք ըստ էության կամ կազանյան փաստաթուղթը ըստ իրական հայաստանի կապիտուլյացիի փաստաթղթերի։ Տեսեք դրա վերաբերյալ Իմա... մեջբերեմ էստեղ Սերգեյ Լավրովի խոսքը, ասում է կան մի շարք փաստաթղթեր, որոնց ներքո ստորագրել են Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավար նախարարները եւ համանախագաները, իդեմես Ռուսաստան ԱՄՆ եւ Ֆրանսիա։ Այդ փաստաթղթերում թե քու շատ ընդհանուր, բայց համալիր մոտեցում է ամրագրված Արցախի հարցի հետ կապված եւ ասում է, հարցը պետք է կարգավորվի ՄԱԿ-ի կանոնադրությունում եւ Հելսինկիյան իեզրափակիչ ակտում ամրագրվածով։ Եվ ասում է շատ տխուր կլինի այդ մշակված բազան կորցնել։ Դուք ասում եք նոր օրակարգ նշանակում է Լավրովը ասած այս մշակված բազայից մենք պետք է հրաժարվենք։ Այդ մշակված բազան իմ ասածը չի նշանակում հակասության մեջ դնել մյուս փաստաթղթերի հետ։ Իմ ասածը ընդհանը այլ խնդիր։ Լրացումներին։ Մենք մենք դեր ունեցել պատերազմ։ Պատերազմում հայկական կողմը հաղթել է։ Եվ մենք պետք է բանակցենք հենց այդ տեսանկյունից։ Ոճի մենք պետք է բանակցենք տարաստեր հանձնելու եւ դրա դիմաց ոչինչ չստանալու, հա, ֆորմաձևը բանով հեռանկարով։ Անտիր է սա։ Դուք ասում եք մենք պետք է բանակցենք դրա շուրջ Վարչապետ Փաշինյանն ասում է մենք սկսում ենք Արցախի հարցում զրոյական կետից, Ռուսաստանի արտգործնախարարն էլ ասում է անընդունելի է ձևաչափի փոփոխությունը։ Հիմա ինչպես է այս բոլորը մեկտեղվելու։ Իմյո՞ք տեսեք, մեկ տեղը լի արդեն դիվանագիտության խնդիրն է։ Մենք պետք է ներկայացնենք նոր մոտեցումներ։ Եթե մենք չենք ներկայացնում մեր մոտեցումները, մեզ բաժանելու են օրակարգը։ Լավրովը Խաշինյանին թե՞ իրաջին Լավրովը դեր հրաπαրակ է։ Լավրովը նոր Լավրովը իր օրակարգն է բաժանելու։ Ադրբեջանցիները իրենց օրակարգն պատրաստ բաժանելու չգիտեմ։ Ելի ինչ որ կողմեր իրենց օրակարտներն են բարտադրում։ Մենք պետք է նաև առաջ քաշենք մեր մոտեցումը։ Երբ որ մենք չենք խոսում, խոսում են մեր փոխարեն։ Հիմա պետք է մենք խոսենք, եւ մենք պետք է խոսենք հաշվի առնելով կրկնում այդ տիրողությունները։ Եվ մնացած խնդիրները, ինչպես կբանակցեն, ինչ հանգրվանի կգան, կամ կհամաձայնվեն, չեն համաձայնվի։ Սա արդեն բանակցային տակտիկայի եւ բանակցային ռազմավարության խնդիր է։ Բայց մենք պետք է մեր մոտեցումներ է եւ մեր դիրքորոշումը համապատասխանեցնենք եղած իրողություններին։ Իսկ եղած իրողությունները ես կրկնում եմ, մեր 94 թվականի Ձերբերումներն են մեր հաղթանակն է, 16 թվականի Ձերբերումներն են եւ Տավշան իրադարձություններն են։ Իսկ նույնպես անընդհատ սปառնում էին patriotism-ով, որ եսա դες patriotism-ով, ես կանեն ադրբեջանցիները, են կանեն, են կանեն եկեքիշ որ մի փաստաթուղթ ստորագրենք, որ Ադրբեջանը դες չգիտեմ չմասնատի չհարցակվեն, չգիտեմ ես չանեն, ինչ չանեն։ Հիմա այդ ամեն ինչը լինելուց հետո ապրիլյան պատերազմ, Տավուշյանի հայտարարություններ, մենք չպետք է գնանք նորից հին թեմաների։ Դուք ասում եք, պետք է Հայաստանը նոր մտացումներ տնի սեղային։ Ուղիղ Տավուշյան դեպքերից մի քանի օր անց Վարչապետ Փաշինյանը հրաπαղեց իր Facebook-յան պաշտոնական էջում 7 կետեր։ Դրանի պատասխան մենք Ադրբեջանի ղեկավարից ստանում ենք պատասխան, որ կարող է այսպես պատրել եւ դեննել, դա իրեն չի հետաքրքրում։ Հիմա ինչպես պետք է Հայաստանը իր մտահոգությունները դնի ցեղանին, որպեսզի դրան Իսկ ինչի՞ է, իսկ ինչի՞ է կարծում Ադրբեջանի ղեկավարի ինչ էր ասելու։ Բայց մենք արդյունք գործնախարարների համանախագահության մակարդակով վարչապետի առաջարկած 7 կետերին արձագանք չտեսանք։ Տեսեք։ Կարձագանք են, չեն արձագանքի։ Էս պայն կարձագանք են։ Եթե դու կամ չներզականքի դա կարևոր չի, եթե դու հետևողական լինես քո մտեցումների մեջ, հետևողական լինես քո партներների հետ աշխատանքներում, որովհետև դա մի այն կետեր հարաբերակելը չի։ Այդ կետերը, մինչև հարաբերակելը, պետք է կամ դրանից հետո պետք է քո գործընկերների հետ անհատական եւ կոլեկտիվ աշխատանք։ Այսինքն մենք անհատական կոլեկտիվ աշխատանքի ֆխնդիր ունենք մեր արտակին քաղաքականության մասով օնի թե։ Այո։ Այո։ Մենք ունենք քնթիներ աշխատելու համանախագաների հետ, մենք ունենք քնթիներ մեր մտեցումները ընկալելի դարձնելու աշխարակական կենտրոնների մոտ, ասենք պետք է գնաս այդ աշխարակական կենտրոնների հետ խոսես, ներկայացնես քո մտեցումները, լսես նրանց մտեցումները, փորձես համադրել Ռուսաստանի հետ, Միացյալ Նահանգների հետ։ Ֆրանսիացիները իսկ մենք էլ տեսնում ենք, իսկ մենք տեսնում ենք, իսկ մենք տեսնում ենք, որ մենք Ռուսաստանի հետ ունենք օրակարգ կամ մեր հարաբերությունները ցածր մակարդակի վրա են, ունենք օրակարգ միացյալ լագների հետ, Ֆրանսիացիների հետ մեր հարաբերությունները չեն փայլում։ Հիմա դուք ասում եք Փաշինյանն ինչ որ հայտարություններ ան, երբ որ չկա այդ նախապատրաստական աշխատանքը, երբ որ չի ձևավորել այդ միջավայրը, ինչ հայտարություն ուզում ես արա։ Այդ հայտարություն մնալու ոթի մեջ կամ մնալ վան արձագանք կամ դրան դիմադրելու են։ Հիմա պետք է աշխատել այդ կենտրոնների հետ, աշխատել մեր գործընկերների հետ, որբիսի մենք փոքր չենք աշխատում։ Մենք տարածաշրջանային զարգացումներին ոչ adekvat է մեր արձագանքը դրա համար չենք աշխատում։ Մենք ունենք կadrերի խնդիր դրա համար չենք աշխատում։ Որն է պատճառը, որ դուք նշեցիք միասնացաններ Ռուսաստան, բայց ըստ էության բազմաթիվ են այն երկրները, որոնց հետ մեր արտաքին քաղաքականություն կառուցում է։ Ես կարող եմ յենթադրություններ անել, որտեղ ես պետական ծառայության մեջ չեմ, այդ ամեն ինչ ինչ եմ եղը, այլёв զրամ մեջ չեմ, այդ ամեն ինչին մոտիկից չեմ առնչվում, չեմ, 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 չեմ կարող ասել կադրային ինչ փոփոխություններ են եղել ես ընթացքում, բայց հստակ նպատակներ ան հասկանալի են ինձ։ Մենք ինքներս չգիտենք ինչ նպատակներ ունենք։ Մեր ամենամեծ խնդիրը գիներ կորն է։ Մեր անվտանգային միջավայրի Հայաստանի շուրջ տեղ ունեցող անվտանգային փոփոխությունների անվտանգային մարտահրավերների եւ մեր ներքին դրամախոսության մեր դիպսկուրսի մեջ շեղում կա, եթե չասեմ խզում կա։ Այսինքն այն ինչ կատարվում է մեր շուրջ, անվտանգային սրացումները մեր շուրջ եւ մեր երկրում տեղի ունեցող հարցերի մակարդակը քննարկումների իրար չեն համապատասխանում։ Տեղի ն լրջագույն սրացումներ մեջ շուրջ Տեղի ունենում Ադրբեջաննա Թուրքական ալիանսի առավել ագրեսիվ, հա, դիրքավորում, տեղի ունենում նրանց ավելի սերտ համագործակցություն, ըստ էությության նախապատրաստվում են կամ նախապատրաստական փուլում են գտնվում Հայաստանի վրա հարձակման տարբեր տեսակի սցենարներ։ Մենք երկրին ըստում զբաղված ենք բոլորովին այս խնդիրներով ինչ որ մեկին հանեցին, ինչ որ մեկին դրեցին պաշտոնի կամ Նիկոլ Փաշինյանը այդ հայտարությունն արեց, կամ Համառական Դատարյանի շուրջ եղյունեցան փոփոխություններ, կամ ճանաչան փոփոխություններ, այսինքն մեր ներքին դիսկուրսը, մեր ներքին պատահոկությունները, մեր ներքին քննարկումները չեն համապատասխանում Իրական վտանգներին չեն համապատասխանում ու պետք է համապատասխանեն։ Մեր Բարձրաշչի պաշտոնյաները որոնք համապատասխան Եր Բարձրաշչի պաշտոնյաները ասենք չեն համապատասխանացնելու, սա մռանան դրա մասին։ Պետք է համապատասխանացնեն քաղաքական ուժերը։ Դե թող համապատասխանացնեն, ով է հังարում քաղաքական ուժերի դանել։ Քաղաքական ուժերի մեքի ներկայացիչը հիմա Ձեր դիմաց նստած այդ խնդիրների մասին է խոսում։ Եվ քաղաքական ուժերը պետք է ավելի ակտիվ լինեն սահৎসerum։ Ավելի աշադիշ պետք է լինենք այս հարցերում եւ այս հարցերը դարձնենք մեր հասարակության համար տեսանելի, որովքանզի թե մեր մեր հա, հասարակությունը չի տեսնում անվտանգության հետ թմբիրի մեջը մեր Պան Գասպարյան, հասարակությունը տեսավ, բայց հարցը օրակարքային թեմա դարձնելուը պետական աշտոնյանն է։ Հիմա քաղաքական ուժերի հաջողությունը իրենց այդ աշխատեն։ Պետական պաշտոնյաների, պետական պաշտոնյաների ընդհանրապես իշխանության նկատմամբ այս անվտանգության հարցերը Ահա։ Է, ապաշխանության հարցերի մասով պետք է լինեն ճնշումներ բարբերաբար հասարակության կողմից, հանրության կողմից։ Եվ ես ուրիշ բան ասեմ։ Ես այս իշխանություններին չեմ պատասխանում, այս իշխանությունները ինչպե՞ս են այդ հարցերը լուծելու, այս իշխանությունների ի՞նչ իճակի են այդ հարցերը լուծելու։ Դա երկու տարի է խոսում ենք համազորային համակարգի ներդրություն։ Պաղեստանոցի համակարգի արդիականացման մասին նոր ինչ-որ մի հատ օրենք են աշխարազորի հետ, աշխար հետ կապված օրենք են ներում, որը մասնակի ան, է ամեն այդ հարցը լուծում։ Այսինքն եթե նրանք պետք է այդ տեմպերով համաշխարհային պայստանազորի մոբիլիզացման կամ երկրի ռեսուրսների մոբիլիզացման խնդիրները լուծեն, 100 տարի չի բավարարի, որպեսզի այսօրվա մարտահրավերին իսկ աշխարը առաջ է գնում չի բավարարի հարուն տարի, որբրին ասում եմ արտահայտելու եմ մեր կողմանակ դիմակային։ Ե դուք ասում եք մեր իշխանությանի վիճակի չէ մարտահրավերներին տարածաշրջանային դիմակայ, բայց այստեղ պետք է մեջբերեմ Վարչապետ Փաշինյանին։ Օրերի Զանտանգության խորթի նիս, հերթական նիստին, պարոն Փաշինյանն ասաց, որ այն անվտանգության ռազմավարությունը, որը ընդունվել է կարդ ժամանակ անց արձանագրված, որ այդ փաստաթուղթը արդիական է եւ ինչ սունակ արձանագրված որ մենք ճշգրիտ են գնահատել մեր երկրի անվտանգային սպառնալիքները եւ ընդհանրապես մեր անվտանգային միջավայրի ռազմավարական գնահատականը տեղի է ունեցել բարձր ворակով հիմա եթե վարչապետը խոսում է բարձր ворակի մասին եկեք այս բարձր ворակը այսպես պրոյեկտենք տարածաշրջանում Թուրքիայում կատարվողի վրա ի՞նչ հայտարություն ասես կարելի անել դրանից ցավոք սրտի իրողությունները չեն քող։ Лаավ, եկեք Թուրքիայի մասով վերլուծենք ինչ ունենք։ Եթե մեր ռազմավարությունը անվտանգության ընդունած կենսունակ է, բացեր որակի ապահով։ Մեր անվտանգությունը, մեր անվտանգության ռազմավարության մեջ Թուրքիայի մասով կան ընդհանուր ռեվերանսներ։ Թուրքիայի մասին կոշտ դանդրադարձեր, Թուրքիայի քաղաքական խորքային գնահատականներ այդ անվտանգության ռազմավարության մեջ բացակայում էին։ Եվ ընդհանմենը ընդգանում կար, որ Թուրքիան, քանի որ Թուրքիա շեղվում է դեմոկրատական, չի գիտեմ, ուղղձ դրա համար, սա հասկացեք, պետք է հասկանանք, որ սա խորքային վերլուծության արդյունք չի։ Սա ընդամենը ինչ-որ մարդիկ ինչ-որ բան գրել գրելու համար։ Բայց խորքային process-ները, որոնք կատարվում են Թուրքիայում, և Թուրքիայի տարածաշրջանային հավաքնությունների ավելացումը, այդ վանի մեջ փաստաթղթի մեջ չեր երևում։ Դե հիմա եկեք հասարակությանը հաշվացնենք, որ չկային քայլեր, բայց ինչ ունենք Թուրքիայում։ Դե չէ Նիկոլ Փաշինյանը ինչ ասես կարող է հայտարարի։ Սա խնդիր է իրողությունների։ Այդ պետիկյան անվտանգության ռազմավարությունն է հարցը Նիկոլ Փաշինյանը չի։ Պետության անվտանգության ռազմավարության նույնիսկ եթե այդ փաստաթղթի մեջ ընդգրվեն փայլում դրույթներ, այդ դրույթները պետք է ի կատարածվեն մենք კონկրետ գնալ բանակի արդիականացման ճանապարհով։ Դե՞ք գնո՞ւմ եք այս իշխանությունը բանակի արդիականացմանը։ Բայց մենք նա խոսել ենք բանակի զենք դինամաթերք են վերել Հայաստան։ Զինորը սկսել է շատ ավելի լավ ծնվել, դիրքերն են բարելավել, խմելու ջրով եւ այլն։ Այդ ամենը չէ բնականը, որ արվում են, եւ դա բավարար չի։ եւ դա բավարար չի։ Այստեղ խնդիրը նոր կար չի ֆինանսավորման ավելացման մասին։ Խնդիրը բանակի թվակազմը պերկնապատկելու մասին է։ Խնդիրը մեր սահմանը, հա, մենք որபிսի կարողանանք Թուրքիայի այդ սահմանը ինքնուրույն պաշտպանենք։ Առանց ռազմաբազայի։ Առանց ռազմաբազայի նաև։ Իհարկե ռազմաբազան շատ կարևոր է։ Հայ-ռուսական հարաբերությունները շատ կարևոր են, բայց մենք տեսնում ենք ինչ է կատարվում։ Մենք տեսնում ենք, որ Քայքայիչ տարբեր տեսակի տեխնոլոգիաների միջոցով Բելարուսում են այսօր փորձում ինչ որ իրադարձություններ կատարել եւ Լուկանշկոյին հերάσնել իշխանությունից։ Մենք տեսնում ենք գունավոր հեղափոխությունների շարք ամբողջ այդ խորթային տարածքում՝ 2004 թվական Վրաստան, հետո Ուկրաինա, Հայաստան, դեմ, ես չի գնամ Ղրղստան։ Այս շարքերը մենք տեսնում ենք, ասիկա տարբեր տեսակի տեխնոլոգիաների փոխփոխումով եւ սոցիալական դեմագոգիայի միջոցով իշխանության փոփոխություն, եղած պետական կարգի փոփոխություն։ Մենք հիմա կարծես թե կամաս կամաս մոտենում ենք Ռուսաստանին։ Մենք չգիտենք Ռուսաստանում ինչ իրադարձություններ են տեղի ունենալ ու ինչքանով է գայինությունը պահպանվելու։ Դրա համար մենք պետք է մենք ունենք 1917-18 թվականների փորձը, չէ՞։ Դրա համար մենք պետք է այսօրվանից սկսենք աշխատել մեր պաշտպանակությունը ավելացնելու ուղղությամբ ինչ նույն՝ մեր ռազմամանները պաշտպանելու ուղղությամբ եւ եթե Հայաստանի նկատմամբ տեղի ունենա ագրեսիա միар ժամանակ մեր միջոցներով դիմադրելու ուղղությամբ նրանք տեսականորեն այսպես կարող է թվել եւ մի քանիսն էլ ավելին ասել բայց գործնականում ինչպես է հնարավոր օրինակ նույնպես գործնականում հնարավոր Երբ խոսում են թվականյակի ավելացման մասին Երբ գործնականում հնարավոր է հորսականում հնարավոր է սա ռազմական մասնակիցները երբ այդ ֆխտիր դրվի եւ պետությունը սա պետության ֆխտիրն է եւ պետությունը եթե ֆխտիրը դնի մենք պետք է ամբողջ ազգով որովհետեւ սա համազգային ֆխտիր է լծենք այդ ֆխտիրի լուսմանը մենք ավելացնենք մեր բանակի թիվը բնականաբար ստեղ միայն այդ բանակը արсэн բարձը որ այդ թիվը չի համալրվելու ժամկետային ծառայողներով ստեղ պետք է պայմանագրայինների տիպը կտրուկ ավելացվի։ Դա ենթադրում է ֆինանսական հաշտայական ծախսեր, պարոն Դասպարյան։ Այո, դա ենթադրում է ֆինանսական հաշտայական ծախսեր։ Հայաստան ինչպես է անել ու դա։ Ինչպես ուզում են, թողան են, եկել են իշխանության թողան են։ Մենք դուք իշխանության մեկ կանենք։ Բայց խնդիրը դա է։ Խնդիրը պետք է այդ միջոցները հայթայթել, այդ միջոցներն ունենալ և գիտեք, երբ որ դու սկսում ես քայլեր անել, եւ առաջին քայլը լինում է տرامոբանված շարունակություն մի ու միշտ է դեպում է։ Աջերծողներ էլ կլինեն, օժանդակողներ էլ կլինեն, բայց պետք է սկսել այդ խնդիրը լուծել։ Այսինքն մենք պետք է սկսենք առաջին խնդիրը՝ մեր արամացիան սામանի աբրապդումը, մեր անվտանգության ավելացումը։ Իսկ եթե մենք այդ խնդիրը կարողանանք լուծել, հավատացնում եմ դες Հայաստանը կլինի բոլորովին ուրիշ երկիր։ Բոլորովին ուրիշ հարաբերություններ կլինեն երկրին երսում համերաշխության տեսակետից, բաշխանարար գծերի վերահսմամբ տեսակետից, համազգային միավորման տեսակետից, իսկ սա ֆխնթիր է, որը պետք է մեր ամբողջ ազգին միավորի։ Մեր անվտանգության ավելացումը, իսկ այսօր Հայաստանը ամենաշատ ինչի պակաս ունի։ Հայաստանը պակաս ունի անվտանգության։ Մեր անվտանգության ավելացումը ֆխնթիր է, ազգի միավորման ֆխնթիր կարող է դառնալ։ Ես այս տարբեր տեսակի ներքին մանր մունուռ դիսկուրսները, այս տարբեր տեսակի ներքին մանր մունուռ քաշշոսները եւ մանր մունուռ թեմաները անմիջապես դրա ֆոնին հետ են մղվելու։ Лаվ երկարա այս իշխանությունը գործում է, ի՞նչ է։ Այս իշխանությունը ընդած իմ ասած այդ մանր մունուռ խնդիրների հետևից։ Մենք պետք է մեր գոյութենական խնդիրը, այս տարածաշրջանում մեր գոյության ապահովման խնդիրը լուծենք եւ այդ խնդիրը պետք է լուծենք մեր միջոցներով։ Իհարկե օգտագործելով նաեւ մեր դաշնակիցների կամ մեր ռազմավարական դաշնակիցի հնարավորությունները։ Ես Պարս Գասպարյան, այստեղ եթե լիներ Իշխանցյան ներկայացուցիչ, ձեզ պետք է հակադարձել հետևյալով։ Տեսեք, այո, պետք է լուծենք եւ լուծում ենք։ Տավուշյան դեպքերը ցույց տվեցին, թե ինչպես ենք լուծում։ Իրանք էլ են ասում, որ պետք է լուծեն։ Իրանք էլ են ասում, որ բանակի նորող գումարները պետք է շատ ուներ։ Տավուշյան, պետք է ավել եթե շատացնեն։ Տեսեք։ Ասում են, որ շատացրել են։ Միրոպե, միրոպե, միրոպե։ 2020 թվականի բյուջեն ռազմական բյուջեի մասին։ Այո, չի ավելացել, ռազմական ծախսերի։ Չի ավելացել։ Հիմա ինչ պիտի ասի, ինձ դրան ինչ պիտի հաշվառած դարձի, դրան իշխանության ներկայացի չէ։ Օրինակ կարող ասել, որ նախկինները թալանում են, իրենք չեն թալանում, ղեացը ուղղում են ճիշտ սպատակին։ Վերջը այդքանը կարող են ասել։ Միան ելակ Երևի էլի ուրիշ են իշխիթը։ Բանակի արդյականացման պլան 2016 թվականին ընդունված, ապրիլյան պատերազմից հետո ըստ էության այդ պլանները շարունակում են իրականացվել։ Ինքնաթերերը պետք է ասեք, ինքնաթերեն 2017 թվականից բանակցում էին։ Մինչև էս վերջերս էլ ասացին, չէ՞, մենք ինչքան ռազմամթերք ենք ստացել Ռուսաստանից։ Ես ուզում հասկանամ, այս իշխանությունները եւ ընդհանրապես եկի գիտեք հիմա Ես չի ուզենա, այս անվտանգության հարցերին պետք է ժառանգականությունը պահել։ Ես չի ուզենա մտնեմ դիսկուրսի մեջ նախկիններին ինչ են արել, նորերին ինչ են արել։ Սա այսօրվա իշխանությունների գործելա ոչն է։ Ես ասում եմ այս խնդիրների մասին, որոնք կանգնած են մեր առջև որպես պետություն։ Պետք է այդ խնդիրները լուծենք։ Եվ իշխանությունները ճանաչելով նրանց ընդունակություն, ունակությունները հասկանալով նրանց ընկալումները, հասկանալով նրանց նպատակները, իշխանությունները այդ խնդիրները լուծող չեն, ի զորու չեն լուծելու եւ նրանց նպատակների մեջով այդ նրանց նպատակների մեջ այդ խնդիրները չկան։ Անդամենը սա իմ ասածը։ Հետևապես ի՞նչ պետք է անեն արի այդտպիսի իշխանության հետ։ Աս իշխանություններին պետք է հերաշնել, որտեղ մենք ի զոր ժամանակ ենք վախում։ 8 տարի է երկու տարի եւ ով է հերացնել այս իշխանության։ 8 տարի հասարակությունը պետք է հերացնի քաղաքական ուժերի առաջնորդությամբ։ Երկու տարի մենք այսօր ժամանակ ենք ծախսել։ Երկու տարվա մեջ մեր երկիրը շատ առաջ չի գնացել։ Պետքանում եմ տարածաշրջանային զարգացումները բավականին արագ են։ Թուրքական հավակնությունները, թուրքական ամբիցիաները բավականին այո եւ բազմաթիվ երկրներում ռազմական ներկայություն ունե ու մենքստեղ այո եւ մենքստեղ պետք է հաշվի առնենք նաեւ Ռուբեն Մելքոնյանի ը քուրկտային զօտագործեմ Հայարություն Ֆակուլտետի դեկանի արտահայտությունը որ Էրդողանը պատրաստ է վաճառք գնելու մենք ունենք նոր ղեկավար երբ եւ ունենք Թուրքիայի նոր ղեկավար որը պատրաստ է կամ հին ղեկավարը որը պատրաստ է Վաբանկ գնալու է։ Օրերս էլ մեր եթերում ասած, որ 2020-ի Թուրքիան 2018-ի Թուրքիային էլ անգամ նման չէ։ Այնքան էլ։ Թուրքիան, Թուրքիան ինքն է փոխվում, Ներսից Թուրքիան դառնում է ավելի ագրեսիվ, զգացել են իրենց ուժը, զգացել են իրենց ուժը։ Արևմուտքի հարաբերություններում են դառնում ավելի ինքնուրույն, Ռուսաստանի հետ հարաբերություններում են դառնում ավելի ինքն ավելի ագրեսիվ։ Եվ մենք Մենք պետք է այդ խնդիրների մասին մտածենք։ Մենք պետք է Տեսեք Թուրքիայի հետ կապված Թուրքիան Հունաստանի, Եգիպտոսի հետ միջերկրական ծովի պատճառով ունի խնդիրներ, Թուրքիան ունի խնդիր Լիբիայում, Թուրքիան, այսպես փափուկ ուժով փորձում է տեղավորվել Լիբանանում, այսինքն կան մի շարք, այո, Կիպրոսում, Քաթարում մի խոսքով պետություններ, որոնց որտեղ Թուրքիան ունի իր հետաքրքրությունները, ձգտում է այնտեղ հասնել ռազմական ներկայության, արդյոք Հայաստանը չպետք է հիմա մեր արտաքին քաղաքականությունը վարվի այնպես, որ Հայաստանը կարողանա այդ պետությունների, այդ հակաթուրքական ալիանսների բոլոր հնարավոր միջոցներով միանալ։ Գարցում Հայաստանը պետք է վարի ակտիվ քաղաքականություն, արտաքին քաղաքականություն եւ թուրքական ըստանգի մասին պետք է անդադար ճարծաձայնանք։ Թուրքական հավաքնությունների մասին մենք պետք է անդադար ճարծաձայնենք։ Այնինչ մեր վարչապետը BBC-ով հարցազրույց ել ունենում, չէ՞ որևէ բար չասած թուրքական վտանգի մասին, երբ խոսում եք արտաքին քաղաքական մասին։ Հիմա դրա համար այո, մենք պետք է բոլոր գործընկերների հետ աշխատենք։ Բոլոր այն երկրների, որոնք կարող են այս կամ այն ձևով ազդել Թուրքիայի վրա, մենք բոլորի հետ պետք է աշխատենք։ Պես կարկնում եմ, մեր հիմնական հույսը մենք պետք է դնենք մեր ներքին համախմբվածության մեր բանակի, մեր ռեսուրսների վրա։ Ես կարող ֆանտաստիկ բանեմ ասում, բայց ես հավատում եմ իմ ասածին, և ես գիտեմ, եթե մենք այդ ուղությամբ սկսենք աշխատել մենք անպայման հաջողելու ենք պարոն գասպարյան դուք ասում եք մեր հույսը պետք է դնենք մեր ներքին ռեսուրսների մեր բանակի վրա համախմբության վրա այս երկու տարվա քաղաքականության արդյունքում հասարակական համախմբածության մասին կարծես ավելոր, թե ավելորթ է խոսել իսկ իշխանական շրջանակների այդ տավուշյան դեպքերը այսպես ապրիլյան դեպքերի հետ համեմատելու մար մաջը եւ ամեն գնով ամեն գնով ապրիլյանը ապարտություն որակելու տենդենսը նաեւ որոշակի առումով հարված է հասցնում մեր բանակին։ Այո, ճիշտ եք ասում։ Սա ընդհանուր առմամբ Էլ չեմ խոսում ներողություն Սամվել Բաբայանի հայտի արժերի իմաստից։ Սա ընդհանուր առմամբ, սա ընդհանուր առմամբ, գիտեք, այդ հակադրությունը Տավոշյանի դարձությունների, Տավոշյան գործողությունների եւ ապրիլյան պատերազմի դդ հատ գործելա ոչ է։ Այստեղ է մասը, որ մենք պետք է ժողրագականություն ապահովենք անվտանգային քաղաքականության ոլորտում կամ այն ինչ որ եղել է դու դրա պատասխանատուն ես կամ նախինն ինչ որ եղել է դու դրա հետևակների գլող ես եւ չպետք է այն իրադարձությունները հակադրել այս իրադարձությունին հասա քո ժամանակ եղეს ամ իրենք ամենից սկսում են զրոյական կետից դա իրենք ամենից սկսում են զրոյական կետից իրենք շուտով շատ շուտով ես հավատա դուձ հավատացնում ու իրենք հաստելու են այդ զրոյական կետին եւ հեռանալու են ի՞նչ կետից որը կելեն այդ կետին են դի վերադառնալուին խնդիրը Դա չի։ Խնդիրը ասացածի ուրիշ է, խնդիրը մեր հասարակության միավորումն է անվտանգային օրակարճի շուրջ, պաշտպանության շուրջ, երկրի պաշտպանական ավելացման շուրջ, ազբանակի կոնցեպցիայի շուրջ։ Մենք պետք է այդ խնդիրները լուծենք։ Մենք պետք է բարձ պաշտպանական համալիր կառուցելու խնդիրները լուծենք մենք պետք է տեխնոլոգիական բանակ կառուցելու իսաստի թվակազմի ավելացում, այսինքն թվակազմի բարձր ու թվակազմի ավելացումը չեն կարող դիտինել ուծ այդ ուրեմն ինձ դիմաց կանգնած է թուրքական ընդհանրեն երրորդ բանակը որն է 120 հազարանոց, հա, անձնակազմ, քանակական կազմ։ Մենք պետք է բանակի տեխնոլոգիական հագեցվածության քննի լուծենք, մենք պետք է նոր զինատեսակների քննի լուծենք։ Այսինքն մենք պետք է հասարակության մեջ կառավարման նոր ճկուն մոդելների քննի լուծենք։ Պայհաստազորի արդիականացման խնդիր լուծենք, աշխարազորի խնդիր լուծենք։ Ի դեպ, սրանք խնդիրներ են, որոնք պետք է միավորեն մեր հասարակությանը եւ մեր հասարակությանը պետք է դառնան օրակարքային։ Աշխարազորի դատված վերջերս օրենքի նախագիծը։ Այո, աշխարազորի հետ կապված կերկնեմ, երկար տարիներ մենք ասում ենք պայհաստազորի հետ կապված, հիմա այդ աշխարազորի հետ կապված այդ օրենքի նախագիծը, որը կարծում եմ պետք է հասնի դեռևս քննարկումների ք որտեվը դա օրենքում դեռևս բավականին անհասկանալի կամ բաց դեպք է։ Ինչն է օրինական հասկանալի կամ բաց։ Օրինակ, դե մի հասարակ օրինակ բերեմ, այդ պայստանազորի հրամանատարը, ըստու բրիգադ կլինի, եթե քայակ Երևան քայակի նա վերաբերում կամ բանի կամ վարչական շրջանի, մի պետք է լինի քայակապետի կամ վարչական շրջանի ղեկավարի տեղակալը։ Այսինքն ռազմական միավորման ղեկավարը Պլազմական միավորի ղեկավարը պետք է լինի վարչական միավորի քաղ տեղակալը, ղեկավարի տեղակալը, բայց այդ մարդը ունի այդտեսի կարեողություններ։ Հիմա կամստեղից պետք է նշանակել այդ պաշտոնին հենց այդ միտումով նախին զինվորականների, որոնք հենց որպես տեղակալ այդ գործառույթտեն իրականացնելու կամ պետք է ուրիշ ման նպացել։ Ղեկավարի բաժկետը որն է օրինակը ցեզ։ Աստեղ դաս է կամավորը, սա մասշտաբայնություն չի ապահովում։ Մասշտաբայնություն չի ապահովում։ Այդ ընդհանրե կամավորների մասին է խոսք գնում։ Հասկանում եք, ինչքան մարդ կամավոր հիմունքներով կմտնի այս համակարգի մեջ։ Մենք անոնց դրել ենք աշխարհազոր, բայց ինչքան մարդ կամավոր հիմունքներով կմտնի այս համակարգի մեջ։ Հիմա, այստեղ նաև նրանց պատրաստման հետ կապված դժվարներ կան։ Նրանց աշխատավարձ կկտրվեն իրենց առօրյա աշխատանքային առորիայից նրանց ֆինանսավորման խնդիրները ինչպես է լուծվելու։ Իսկ այս խնդիրները որոնք որ, չի որ, տալիս նախագծի այս պատասխանը։ Սրանք հարցեր են, որոնք չի տալիս նախագծի այս պատասխանը։ Սրանք հարցեր են, որոնք կտրվում են Հավանաբար նախագծի քննարկման ընթացքում, որով նախագիծը ցանկացած օրենձական նախազգիծ ինքը պետք է իասնի հավանաբար քննարկման փուլում։ Եթե այդ քննարկման փուլում այս հարցերի պատասխանները պետք է լինեն, եւ ի վերջո կամ տարբեր տեսակի կամավորական կազմակերպություններ, ինչը որոնք ներառում են պատերազմի նախին մեր արցախյան պատերազմի մասնակիցներին եւ նոր անդամների հիմա նրանց այդ հարաբերություններից աշխարազորի ու նրանց այդ հարաբերությունների ինչպես են կարտավարում դուք նշեցիք ձեր խոսքում որ քաղաքական ուժերը նաև այդ ամոն վտանգային հարցերը պետք է ձևավորեն եւ araştանան դուք քաղաքական ուժ եք ներկայացնում araştարկներով հանդես գաք կոնկրետ աշխարազորին վերաբերող այս նախագծի հետ կապված անշուշտ մենք կմասնակցենք հանրայնեցման քննարկումներին եւ մենք մեր մտահոգություններըそれ դեպքում վստնեք ներկայացնենք բայց կերկնում եմ, սա մասնակի է խնդիրը լուծում։ Մենք ավելի խոշոր ըհը պետությունը պետք է ավելի մասշտաբային եւ ավելի խոշոր ծրագրեր իրականացնի։ Դուք խոսում եք մասշտաբային եւ խոշոր ծրագրերի մասին, բայց տեսեք, ինչ հարցեր են հիմա քննարկվում։ Օրինակ, քրթության գիտության, մշակույթի, սպորտի, նախարարի հրաժարականի պահանջով բողոքի ակցիաներ։ Աշնան նստաշրջանում քննարկվելու է օրակարգে մտնելու Ստամբուլյան կոնվենցիան։ Լանզարոտեն թող ընկավ аваվերացված։ Մես կողմում կորոնավիրուս կորոնավիրուսի դեմ պայքար առողջապահության նախարար Արսեն Թորոսյան։ Սրանք էլ մեր օրակարգի հարցերն են, չեմ խոսում համանահդրական դատարանի գերագույն քորովիրուս, դատարանի վերածելու համանահդրական բարեփոխումների մասին։ Այս հարցերը քորով, թողնում են մես տեղ անվտանգային բաղադրիչին անդրադառնալու։ Կարծում եմ ոչ։ Կարծում եմ այս հարցերը Ես շահ ձեպքերի միջխանութանների կողմից ես որոշակի միտումներ եմ տեսնում, տարբեր տեսակի տարբեր խնդիրներ շրջանառել, mm -hmm. որպեսզի ընդհանուր պատկերը փոցեն փակել։ Իսկ այս հարցերը մեզ իջացնում են առողջականության մակարդակ։ Մենք մեր խնդիրները, մենք մեր հարցադրումները, իհարկե, եյար որոշ հարցեր ծեր նշած կարևոր են։ Եվ որոշ հարցեր իմիջայելոց շահկապված են հենց մեր աշխանակցության հետ կապված։ Ունեն դլանզարոտեն Ստամբուլյան կոնվենցիա։ Ստամբուլյան կոնվենցիա, սրանք նաև միտված են առաջին հերթին մեր հայ մարտուկ երբարի, հայ մարտուտեսակի վերասերմանը։ Եվ սրանք ու անվտանգային խնդիրները մեկը մեկը միուսի հետ օրգանական կապի մեջ են, կամ պետք կրթական ճափորուշիչները եւ բանը, հա, հայ ը մարդու տեսակ ինչպեսի հայ մարդ եվ դաս տիրակվում դեպրոցում ասենք մեկ էլի աջպաշտպանակության հետ կապված խնդիրներ է ինչու էս հարցերը ավելի սերվեցին այս իշխանության օրոք սա պարտադրված ուրակարք է դրսից թե իշխանություն ինքնակամ գնում է իրենք սրանք բարեփոխում են համառում այս բարեփոխումների ճանապարով ես կարծում եմ սա դրսից պարտադրված ուրակարք է ես կարծում եմ սա բավ դրսից ապարտա դրված ուրակարք է եւ սա ուրակարք էլ է մեզ ապարտադրում այն կենտրոնների կողմից որոնք շակերտված են ներ ներքին համրիցյան թ <li>ականհայտ է որոնք են այդ կենտրոնները արևմուտք Թուրքիայի հետ համագործակցություն ես ես արևմուտք չի ասի բայց ես տեսնում եմ Թուրքիայի այս ամենի հետում տեսնում եմ թուրքական ակայնժներ Ստամբուլյան կոնվենցիա, ลազարոթեի կոնվենցիա։ Այդ է ամեն ինչի մեջ կարելի է տեսնել։ Փոխական ականջներ։ Այդ ամեն ինչի մեջ համենից ոչ բարեկամական հայաստանի ոչ բարեկամական ուժերի ականջներ։ Բայց եթե կողողի ակտիա էl չանեն, ի՞նչ անեն, պարոն Գասպարյան։ Եթե կողողի ակտիաներ պետք է անել, հասարակությունը պետք է դիմアドրի եւ հասարակությունը պետք է վերջով եւ քաղաքական ուժերի պետք է վերջով էս իշխանությունների ճնշման տակ հերացնեն։ Այո, քեփականները ունեն միասնական օրակարգ, որը մի ճնշման տակ էլ հերացնեն։ Շնորհակալություն, բայց եթե, ըստ ինձ, մեր խնդիրը չպետք է լինի այն իշխանությունների հերացնել, որովհետեւ այս իշխանություններին հերացնել կավստանանք ավելի վատը։ Խնդիրը պետք է լինի այն օրակարգը, այն մտեցումները, այն տեսլականները, այն ծրագրերը, որոնք նոր իշխանությունները պետք է լուսեն։ Բայց կան այդ ծրագրերը։ Ծրագրերը կներկա, ծրագրերը ես չգիտեմ, մենք ունենք ծրագրեր, ունենք մնացածի փոխարեն չեմ կարող ես ասել։ Բայց մենք մի մի իրավիճակում ենք, որտեղ առանձին ուսակցությունները, այսպես ասենք, շատ լայն դաշտ ունեն գործելու, խոսքը գնում է ինդիմադիր բևերների միավորման եւ միասնական օրակարգերի մասին։ Ինդիմադիր բևերները, հենց պետք է միավորեն այդ ծրագրերի շուրջ։ Ինդիմադիր մեր բևերները պետք է միավորեն նպատակների շուրջ։ Ահա։ Եվ ընդդիմադիր բևեռների միավորումը կամ ընդդիմադիր ուժերի, չի ասեմ բևեռների, ընդդիմադիր ուժերի միավորումը դեղի ունենալու իվերջու հենց այդ ծրագրերի եւ նպատակների շուրջ։ Մի այդ նպատակները ինչպես կհամանվեն կամ ինչպես բանկին, բայց դա կարևոր չի։ Սա բանակցելու կամ քննարկելու խնդիր է։ Բայց պետք է միավորեն ոչ թե անձերի շուրջ, այլ պետք է միավորեն կամ ես կամ այն մարդու վարչապետ դառնալու շուրջ, այսպես ասենք, այլ պետք է միավորեն նպատակների շուրջ։ Ինչ նպատակներով ենք մենք միավորվում։ Մեր միավորման նպատակները, ինչ այդ նպատակները իրականացնելիս ինչ, ինչ խնդիրներ ենք լոծում։ Եվ վերջում, քանի որ սեպտեմբերին սպասվում է Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումը, ձեր խոսքից ես ճիշտ հասկացա, որ Հայաստանի արտգործնախարարը նոր օրակարգ պետք է դնի ցեղան եւ բանակցությունների դեհանդիպման դնա նոր օրակարգը ձեր կողմից։ Ես չեմ հավատում, որ Հայաստանի երկրես արգորս նախարարը գնալու են նոր օրակարգով կամ դնալու է բոլոր նաձ դրսևորումները սկսած BBC-ում հարցազրույց են տալիս խոսում են հայաստանի ռազմական ինչ որ փորձում են հայաստանի ինչ որ ռազմական հանցագործություններ վերագրել եւ ներգրավցան հարց բարձրացնել ներգրավցան հարց բարձրացնել ողջ պատասխան չեն տանում վարչապետի կողմից ողջ պատասխան չեն տանում Արդորս նախարի կողմից ես չեմ հասկանում այս Օվերտոնի պատուհանը բացում այդ թեմայով թե, թե հնարավորությունն ա ստեղծում կամ դրան մեջ հնարավորությունն տեսնում ներքին ինչ որ խնդիրներ արդեն ավելի հեշտ ուծելու ես չեմ հասկանում ինչու են այդ զեկավարական պատասխաններ խեղճ պատասխաններ տալիս կընկճված պատասխաններ տալիս այդ լրագրողին եւ դուք կարծում եք որ այս մարտիկ գնալու են նոր օրակարգ առաջ քաշին Բնականաբար ոչ։ Հույսի ինչի վրա եք դնում այս դեպքում։ Մեր հույսը երբեք չպետք է դնենք այս իշխանությունների վրա, մենք մեր հույսը պետք է դնենք մեր վրա։ Շնորհակալ եմ, պարոն Գասպարյան, հետաքրքիր հարցազրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ 168-ի եթերում եսերություն ունեի Արագասպարյանի հետ ցտեսություն։